Mă o să fac în altă acum. Կալյանի համար եք դուք փաստում, որ Կալյան իրավունք չունեք տրամադրել։ Եվս մեկ անգամ փախտելու դեպքում պատիժը ավելի խիստ կլինի, 48 կամ 72 ժամով կարող եք փախվել։ Բարձրացեք, սովորական թերքի անվտանգության պես շատ անմահից են, բարդի որոշումով ձեր գործունեությունը 24 ժամով դադարեցվում է։ Այս որոշման մի օրինակը ձեր գործունեությունը 24 ժամով դադարեցվում է։ Այդ քաղաքի կպցնում եք գողը։